Ողջույն։ Մարտի 13-ն է։ 4:04 րոպե։ Բանգլադեշում ենք։ Դուրս եմ գալի, այս փողոցը կոչվում է Անդրանիկի։ Նայեք ինչքան նորակառույցներ կա ձախից։ Աջից չէ, աջից սախ։ Հին սովետի վաղտվա տներ են։ Այ հես աչից մի հատ հայտնվեց ռեստորան, հանդիսությունների սրահ։ Ես որ ծնգում ա, ձեր կոմենտներն ա գալի, iPad-ն ա կողքս։ Ես ինչ է, գեղեցկության սրահը, օպտիկայը, ես եմ գերնել անորոշ, լրվել ա մեզ էլ հետը լրացրել, ահա, գնացինք Անդրանիկի փողոցով։ Ես Խաշմերուկից թեքվենք, պտի որ Տիչինայի փողոց է մեջ, է, իշ մեկ Տիչինային։ Հա, Տիչինայի փողոցն է, ճիշտ է, ես ա թեքվեցինք ու գնացինք։ Ինչ Խաշմերուկը մեքենայի չկակարգին։ Մոտենում ենք Սեբաստիայի հետ Խաշմերուկին, մենք Տիչինա փողոցի վրա ենք։ Ես ա Սեբաստիայի հետ Խաշմերուկը։ Հետաքրիր այն կողմ էլ ա Տիչինա կոչվում ես փողոցը, որտեղ իմ մեջքի ուղղությամբ շատ երկար փողոց ա։ Ես պատրանը փակենք, շարժվեցինք, այս պետք ա զիջենք բոլորին, գնացինք։ Ես աչից ձախից, այս տաղավարները չհաշված, բոլորը հին շենքեր են։ Այն բարձրահարկը նորակառույց արդեն Խաշմերուկին ա, Լենինգրադյանի հետ։ Ստեղ ձախից կինոթատրոնն ա, չէ, առաջվա, հիմա ինչ ա դառը, Նատուսի, Իտալիա, թե Նատուցի, ոնց որ կահույք էր։ Այդ կինոթատրոնները ռայոններում, ասենք Կոմիտաս, Մասիվ, ոչ մեկը կինոթատրոն չմնաց։ Հա, հեսա մի հատ էլ ձախի վրա նորակառույց, Իմպերիա ռեստորան, ու ընդհանրապես Իմպերիա կոմպլեքս, Աչափնյակ, Աչափնյակում ենք ռեստորանը։
առաջից հեսա կլնի Volkswagen-ի ներկայացությունը։ Հեսա կանգնած են մեքենաները, համ վաճառում են, համ սերվիսը, տխուր գներով իհարկե։ Ու այս շարքը մի քիչ պահեստամասեր են սկզբից, այ դեպի աջ այդ Նոյան թաղամասն ա նոր, հա, ու ստեղից հետո արդեն Նոյան թաղամասը երևի նկատի ունենալով, այս մի շարք ռեստորաններ են, այս մեկը չէ, բեկո խանութ էր, այստեղից սկսվում ա, այս ա Ինգա, այս առաջինը, հետո այս ինչ ա գրած, Վերսատ էր, ինչ էր, այս մեկը Վալեմ, աղացով, հյուրանոցել աստեղ, մի խոսքով, սենց Լենինգրադյան, հիմա մեզ պետքա գիտեք ուր, Ուլնեցի փողոց Զեյթուն, ես աստեղ էլ եմ չոպան կարոցում, դրա համար մեզ պետքա ուր, Կիևյան փողոց դուս գալ, չէ, այստեղ հիմա նայենք, չէ, ես առաջինը եթե դեպի աջ, Մոնտե Մելքոնյանի դուս կգանք այստեղից, այդ այրոպորտը, մենակ Կիևյանին որտեղ են նկարել, հա հեն այն, դեղին մարշուտքան որ գնաց, նայեք ստեղից մտնում պտտվում ենք ու տակով Կիևյան ենք դուս գալի, են մյուսը դեպի Դալմայա գնում, այ նայեք հերվում Նոյան թաղամասի առանձնատները երևում են, ինչանք Լենինգրադյանի տակ, ուստեղից դուրս գանք, դե որ դուրս գանք հլը փողոցը Լենինգրադյան ա կոչվում, Կիևյան դառնում ա Խաչմերուկից հետո, այս աջ կողմը Համալիրը մնաց, չեմ ամերված, հետ բերեմ, այս Ագուտինը ոնց որ թե Համալիրում ա երկելու, այդ ծանր զբաղմունքը Համալիր գալը, Անահիտը եթե սիրում ա, առանց ինձ, երևի աղջիկս հետ, ես էլ Կիևյանի զույգ շենքերը, Կիևյան փողոց, ես որ փողոցում նորակառույցներ չկան, մի տեսակ ինձ կոնկրետ հարազատ ա ավելի, հետ չի նշանակում լավ վատ երևի, ես էլ օրբելի հետ Խաչմերուկը, բայց մենք ուղիղ պտի գնանք, ես իհարկե կգով եմ, կասեմ լավ ա, գեղեցիկ ա, համաչափ ա, մտածված ա սարքած, բայց կարակ առանձնապես հաշվի չառնել, որտև նորն էլ անշուշտ իրա ինչ-որ լավ կողմերը ունի, որը ինձ այդքան տեսանելի չի հիմա, խոսքով երևի ամեն հասակ իրա ճաշակն է ունենում, ես մոտեցանք Դրուժբա հրապարակին, բարեկամություն հա երևի, բայց Google-ում Դրուժբա էր գրած, ունեն անգամ նայեցի, երևի բարեկամություն ճիշտ է իհարկե, ու Քոչարով շարունակենք,
Կոչարով ինձ դիմաց ծաներ են գնալու։ Անընդհատ ցած խցանումներ առնելու։ Գնացինք։ Զախից սովետի վաղթվա են, բայց աչից նայեք ստեղ նորակառույցներ են բնակելի։